Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետ այս պահին գտնվում է Redison Blue հյուրանոցի տարածքում, որտեղ կայանում է REST HOTEL HoReCa Expo 2023-ը, որի գլխավոր գործընկերը Էլոլա ընկերությունն է։ Էլոլա ընկերությունը արտադրում է պանիր և կատնամթերք, ունենք պանիր շատ բազմազան տեսականի և համարյա կատնամթերքի բոլոր տեսակները, սկսած թթվասերից, վերջացրած ռեժան, քամած, մածուն, կատթանով։ Նման էքսպոները ընկերություններին տալիս են նոր շուկաներ, նոր ծանոթություններ, նոր գործընկերներ, նոր հաճախորդներ։ Հորեկա Հոլդինգ ընկերությունը 2017 թվականից կազմակերպում է լայնամասշտաբ ցուցահանդեսներ հյուրանոցա-ռեստորանային ոլորտին վերաբերվող, տարեկան 2 անգամ, սա 6-րդ եվրազիական ցուցահանդեսն է։ Մենք ունենք մասնակից ընկերություններ ԵԱՏՄ երկրներից, մասնավորապես Ռուսաստանի Դաշնություն և Բելարուսիայի Հանրապետություն։ Սա լայնամասշտաբ հնարավորություններով լի հարթակ է, որտեղ կարող են մեր մասնակից ընկերությունները շահավետ համագործակցություններ ձեռք բերեն հենց հորեկա ոլորտի ներկայացուցիչ ների հետ։ Մենք այս տարի ունենք նաև մի շարք մասնակից ընկերություններ, ովքեր որ մեզ հետ առաջին անգամ են համագործակցում, այդ թվում նաև մեր գլխավոր գործընկերն է Լոլա կատնամթերքը, ունեն իրենք էլ նոր ապրանքատեսականի, հիմնականում շատ հետաքրքրված են հորեկա ոլորտի խոհարարները։ Հորեկա ոլորտին մենք առաջարկում ենք մեր նոր պանիրի տեսականին, որը կոչվում է չիզեր, բաստուրմայով պանիրն է, արտադրում ենք մեր էքսկլյուզիվ բրունի պանիրատեսակը, նոր արտադրանք ենք նախատեսում շուկա մտցնել, դա կաթնաշորային պանիրն է և բնական պայմաններում ստացված բնական բորբոսով պանիր ենք ունենալու, շուտով էլի շուկային առաջարկելու։ Ունենք մի նորություն, լույս է տեսել Հորեկա մագազին Արմենիա ամսագրի 3-րդ տպագրության շրջանառությունը, որտեղ Էլոլա ընկերությունը նույնպես ներկայացված է։ Ամսագիրը արտահանվում է ԵԱՏՄ երկրներ, տուրիստական ընկերություններ և հենց Հորեկա ոլորտին։ Էլոլա կացնամցերք, Էլոլա։ Եվս մեկ անգամ ձեզ ողջունում ենք և սիրով հանձնում սերտիֆիկատը, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ո՞րն է ձեր առավելությունը, ինչու պետք է ընտրեն Էլոլա։ Էլոլա ընկերությունը այն եզակ ընկերություններից է Հայաստանում, իր ամբողջ արտադրանքը արտադրում է միմիայն բնական կաթով, բնական կաթը մենք վերցնում ենք Սյունիքի մարզի ֆերմերային տնտեսություններից, որոնք կաթը ստանում են Սյունիքի մարզի ալպիական մարգագետիններից, գումարվում է դրան Սյունիքի մաքուր հաղցրահամ ջուրը, ստացվում է Էլոլա բարձրակարգ պանիր և կատնամթերք, որը իր համով և որակով տարբերվում է մնացած մյուս բոլոր կատնամթերքներից։ Միշտ պահել ենք մեր որակը, ավանդույթները ու շարունակում ենք նույն ձև աշխատել։ Դե ինձ սիրելի հետևորդներ, ուզում եմ հիշեցնել, որ մենք գտնվում ենք REST HOTEL HoReCa Expo-ին, որի շրջանակներում ներկայացված էր բազմատեսակ արտադրանքներ։ Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ գլխավոր գործընկերներ հանդիսանում Էլոլա ընկերությունը, որը ներկայացնում է պանիր և կատնամթերք Սյունիքից։